Մենք հիմա գտնվում ենք Տավուշի մարզի Արծվաբերդ գյուղի տարածաշրջանի Քոլագիր ավանում։ Անտառային տարածք է, ստե 89 թվից զբաղվում ենք անասնապահությամբ։ Ես ու կինս ենք աշխատում, ուրիշ աշխատող չունենք։ Էս էլ մեր նախիր կովի կաթիկը։ Այսօր է ծնվել, էսա մի քմիշ, 2 ժամ ա որ ծնված է։ Ժեբ, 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 ժեբ։ Հեչ։ Ես իմ անասունները չեմ հաշվում։ Սենց նայում եմ ու անուններով իմանում, որ ասում ես մեկը չկա, Մարալը չկա կամ Ջեյրանը չկա, մեկը չկա։ Խոզերի մայրերին սաղին էլ անուն ունեն։ Խոզերն էլ չեն բերում անտառից։ Հանգիստ ա ստե, անտառում ապրելը շատ ստե հանգիստ ա, օդը մաքուր ա, մենք մեր գործին ենք, մեր գլխին նաչալնիկ չկա, ասի խես ուշացել գործից, էս մի գործը լավ չես անում, մենք չենք կարա տենց աշխատենք։